Այստեղ ուզում եմ ասել, որ ընդհանուր առմամբ բյուջեն կառուցված է հետևյալ սկզբունքով, որ առաջին մեկնարկային փուլի մեջ ներառվող քաղաքացիներից բացի այն անձինք, ովքեր ինչ որ ծառայություններից օգտվում էին պետպատվերից, կշարունակեն այդ ծավալով օգտվել։ Օրինակ, հարցը վերաբերվում է հոգեկան առողջությանը կամ ինֆեկցիոն հիվանդություններին, կամ ուրեմն զինծառայողների ընտանիքի անդամներին, նրանց համար պետպատվերի փաթեթը որևէ ձևով չի փոխվում եւ կշարունակի, մինչեւ մենք 3 տարվա ընթացքում այսպես խումբ-խումբ պետական պատվերը կավարտվի, նրանք որոշ խումբը կանցնի արդեն ապահովագրության մեջ։ Եւ երրորդ տարվա ավարտին մեր նպատակն է, որ մենք կունենանք հիմնական բնակչության ապահովագրված խումբ եւ կունենանք որոշ թվի անձանց, օրինակ, ոչ ռեզիդենտ քաղաքացիների կամ այլ որոշակի դեպքերում կունենանք նվազագույն ծառայությունների փաթեթ։ Եւ այս 3 տարիների ընթացքում ուզում եմ ներկայացնել, որ աստիճանական պետական պատվերը կիջնի, այսինքն այստեղից ծրագրերից շահառուների կարիքները կտեղափոխվեն արդեն ապահովագրության ծրագրի շրջանակներ, եւ երրորդ տարում հիմնական մեր բյուջետային տողը արդեն նվիրված կլինի ապահովագրությանը, եւ կլինեն որոշակի դեպքեր, ինչպես նշեցի, որոնք կլինեն արդեն նվազագույն ծառայությունների շրջանակում փոխհատուցվող դեպքեր։ Ուզում եմ շեշտադրել, որ առողջապահության նախարարության հիմնական կարևորագույն հանձնառություններից մեկը՝ կապիտալ շինարարությունները նույն ընթացքով շարունակվելու են, եւ սա էլ մեր հենց ապահովագրության ներդրման կարևոր պատրաստման ընթացքներից է, եւ ես ուզում եմ նշել, որ վերջին տարիներին վերափոխված մեր բժշկական համակարգը մեծապես նաեւ պիտի ծառայի ապահովագրությունը եւ դրա շրջանակներում դիմելիության աճին եւ սպասարկման որակի բարձրացմանը։ Ուրեմն ընդհանուր առմամբ մեր կապիտալ բնույթի ծախսերը 2026 թվականին լինելու են 12,3 միլիարդ դրամ։ Եթե հետո հարցեր կլինեն, ես նաեւ կմանրամասնեցնեմ, թե որ ուղղություններով են լինելու։ Ասեմ միայն, որ մարզային բժշկական կենտրոնների կառուցման, վերակառուցման աշխատանքները շարունակվում են, եւ այս տարվանից մեր ուղղվածությունն է նաեւ ամբուլատորիաների եւ պոլիկլինիկաների կառուցումը։ Երևանի քաղաքապետարանը իրեն ենթակայության պոլիկլինիկաների եւս կապիտալ ծախսեր իրականացնում է եւ արդիականացնում է։ Նախարարությունը զբաղվում է մարզային պոլիկլինիկաների վերափոխմամբ եւ ամբուլատորիաների վերափոխմամբ։ Մենք արդեն իսկ 20-ից ավել ամբուլատորիաների շինարարական աշխատանքները մեկնարկել են, եւ ուրեմն հաջորդ տարի մենք ավելացնելու ենք թիվը, եւ այսպես մեր նպատակն է, որ 50, նու, հաջորդ տարիներին 50 ամբուլատորիաներ ուրեմն պետք է վերափոխվեն, վերակառուցվեն եւ համալրվեն նորագույն պահանջներին համապատասխան տեխնիկայով։ Նշեցի, պոլիկլինիկաների առումով հիմնական մեր շեշտադրումը ուրեմն Գյումրիու թիվ 2 պոլիկլինիկան է, որը արդեն իսկ նախագիծը հաստատվել է եւ շինարարության մրցույթը կայացել է։ Հաջորդիվ ուրեմն դիտարկվում է Վանաձորի պոլիկլինիկան եւ այդպես շարունակ։ Այսինքն մեր նպատակն է մարզային քաղաքային պոլիկլինիկաները ամբողջությամբ վերափոխել եւ իհարկե ապահովել նաեւ գյուղական համայնքներում պատշաճ ամբուլատոր օղակ։ Պիտի նշեմ, որ հարգելի գործընկերներ, մենք այս տարիներին մեր մոտեցումը հետեւյալն է եւ կարծում եմ այդ մոտեցումը իր դրական ազդեցությունը թողնում է, որ մինչեւ ապահովագրության ընդունումն էլ տարեց տարի ընդլայնել եւ վերափոխել առողջապահական ծառայությունների փոխհատուցման թե ծավալը, թե որակը եւ թե շահառուների խումբը։ Դեռ վերջերս, վերջին կառավարության նիստին մենք եւս մի շատ կարեւոր որոշում ընդունեցինք, առանց սպասելու անգամ ապահովագրության ներդրմանը, երեխաների համար շաքարային դիաբետի նորագույն սենսորներով ապահովելու ծրագիրը։ Ծրագիրը 800 միլիոն դրամից ավել է, եւ ես ուրախ եմ, որ մեր երեխաները արդեն իսկ հաջորդիվ մի քանի ամիսների ընթացքում կսկսեն ուրեմն այդ սենսորները ստանալ եւ մենք կունենանք շատ ավելի բարձրակարգ որակյալ ծառայություններ մեր երեխաների համար։ Մենք պիտի ասեմ, որ նաև այս տարվա ընթացքում որոշակի վերանայումներ ենք իրականացրել պետական պատվերի շրջանակներում ծառայությունների գնային քաղաքականությամբ։ Ամբողջությամբ վերանայվել է մանկաբուժական, վիրաբուժական ծառայությունների թե ծավալը եւ թե գնային քաղաքականությունը, ինչը հանգեցնելու է թե նոր սարքավորումներով հագեցման, թե մասնագետների պատշաճ վարձատրման եւ իհարկե մեր նպատակն է, որպեսզի մեր գնման առաջարկը բժշկական կենտրոնների համար լինի պատշաճ եւ մենք գնանք դեպի զարգացման ճանապարհով եւ ոչ թե ուղղակի գոյատևման բյուջե ապահովենք բժշկական կենտրոններին։ Հաջորդիվ վերանայվում են այս ընթացքում, առաջիկա շաբաթներին կհաստատենք, ուրեմն վերակենդանացման եւ անհետաձգելի բուժօգնության եւ emergency ծառայության ողջ շղթայի գնային քաղաքականությունը։ Ինչու եմ սա շեշտադրում, որ մենք մի կողմից տարեց տարի ընդլայնել ենք պետական բյուջեն եւ առողջապահական ծախսերը եւ 2018 թվականի համեմատ կրկնապատիկից ավել է 2025 թվականի բյուջեն, իսկ ինչպես ես իմ խոսքի սկզբում նշեցի, 2026 թվականի բյուջեն մեր համակարգի համար պատմական բյուջե է։ Ես մի քանի բառով նաև ներկայացնեմ, որ այն կարևորագույն նաև ապահովագրության համար շատ կարևոր բարեփոխումները, որոնք պիտի ապահովեն թե թափանցիկությունը, թե ծառայությունների ապահովման պատշաճությունը եւ նաև որակի ապահովումը։ Կարևորագույն մեր ռեֆորմներից մեկը լիցենզավորման համակարգի վերանայումը, թե բժշկական կենտրոնների համար եւ թե անհատների լիցենզավորման համակարգը արդեն իսկ իրողություն է։ Եւ այս տարի առաջին անգամ մեր ռեզիդենտներն ու օրդինատորները անցնում են լիցենզավորման գործընթացով եւ ունենալու են անհատական լիցենզիաներ, սահմանափակ իհարկե գործունեության շրջանակով, եւ ըստ էության հնարավորություն են ունենալու պատշաճ ուսումնառության ժամանակ առնչվելու պացիենտների հետ, իրենց վերադասի օգնությամբ աշխատելու եւ ապահովելու թե պրակտիկ, թե տեսական գիտելիքների ձեռքբերում եւ ամենակարևոր հատվածներից մեկը նաև էթիկայի նորմերի, վարվեցողության նորմերի իմացություն։ Հաջորդ տարվանից կմեկնարկի արդեն մասնագետների, արդեն իսկ ուրեմն մասնագետների լիցենզավորման գործընթացը։ Կարծում եմ, սա շատ մեծ ուրեմն ռեֆորմ է, որը 2000-ական թվականներին, չգիտես ինչ պատճառներով լիցենզավորման համակարգը հանվեց եւ ըստ էության մենք այս բարեփոխումով հավաստելու ենք, որ մասնագետը ունի ոչ միայն գիտելիքներ, այլ նաև հմտություններ եւ կարողություններ պացիենտին պատշաճ բուժօգնություն մատուցելու։ Ես այսքանը եւ սիրով իհարկե կպատասխանեմ նաև ձեր հարցերին։